Բարև ձեզ, Factor TV-ի եթերում ապոլիտիկ հաղորդաշարն է։ Որքան էլ մենք ասենք, որ մենք բոլորս մեղավոր ենք կամ մենք բոլորս հաղթել ենք, բոլոր դեպքերում պատասխանատվությունը կամ դափնիները հավասարապես չեն բաշխվում։ Եվ ամենահետաքրքիրն այն է, որ թե լավը եւ թե վատը հասնում է, բաժին է հասնում անհատներին կամ փոքրամասնությանը։ Դրա մասին է մեր այսօրվա զրույցը։ Եվ այսօր իմ զրուցակիցն է իրավապաշտպան Վարդան Հարությունյանը։ Վարդան Հարությունյան ծնվել է 1961 թվականին Վայքի շրջանի Սերսկյուղում, ավարտել է Վայքի միջնակարգ դպրոցը եւ Երևանի ճարտարապետաշինարարական համալսարանը։ 1980 թվականին ծավալած ընդհատակյա քաղաքական գործունեության համար ձերբակալվել է, ապա հակասովետական ագիտացիա եւ պրոպագանդա ու մի շարք այլ հոդվածներով դատապարտվել 5 տարի ժամկետով ազատազրկման եւ 3 տարվա աքսորի։ 1988 թվականին դատապարտման ժամկետն ավարտելուց հետո վերադարձել է Հայաստան եւ ընդգրկվել այդ տարիներին Հայաստանում ծավալված համաժողովրդական շարժման մեջ։ 1995-97 թվականներին պետական պաշտոններ էր զբաղեցնում։ Աշխատել է որպես Հայաստանի ներքին գործերի նախարարության անձնագրերի եւ վիզաների վարչության պետ, այնուհետեւ աշխատանքի անցել Երևանի քաղաքապետարանում։ 1997 թվականից հետո զբաղվում է իրավապաշտպան հասարակական գործունեությամբ։ 2004 թվականին հիմնադրել է Իրավունքի եւ Ազատության կենտրոն հասարակական կազմակերպությունը, որը ղեկավարում է մինչօրս։ Քաղբանտարկյալներին եւ այլախոհությանը նվիրված գրքերի եւ բազմաթիվ հոդվածների հեղինակ է։ Շնորհակալություն, Վարդան։ Ես ուզում եմ մենք վերադառնանք հեռավոր 1968 թվական Կարմիր հրապարակ։ 8 հոգի դուրս էին եկել ցույցի, բողոքելով խորթային զորքերի Չեխոսլովակիա ներխուժելու դեմ։ Այդ ցույցը իհարկե վատ ավարտվեց, կարճ թևեց եւ կեսին բռնեցին, կեսին տարան հոգեբուժարաններ, որոնք բանտից էլ վատն էին, եւ հարցս հետեւյալն է. ի՞նչ օգուտ բերեց այդ ցույցը։ Ներխուժումը չդադարեց եւ ընդհանրապես շատ քիչ մարդիկ իմացան, թե ինչ է կատարվել Կարմիր հրապարակում։ Երբ մարդը դուրս է գալիս միայնակ բողոքի կամ հուսահատ բողոքի, կամ երբ մարդը անում է քայլ, որը անակնկալ է բոլորի համար, այդ պահին չի մտածում իր քայլի հետևանքի մասին, թե ինչ արդյունք կբերի դա։ Ինքը մտածում է իր մասին, ինքը պետք է իր խոսքն ասի, ինքը պետք է ինքնադրսևորվի, ինքը չի կարող լռել։ Եվ որպեսզի գնա, եւ այդ մարդկանց ցույցը Կարմիր հրապարակում այնքան լուրջ էր, այնքան ծանրակշիռ, այնքան մեծ էր այդ քայլը, որ մենք այսօր այսքան տարի անց խոսում ենք այդ մասին։ 1968-1969 թվականներին եղել են բազմաթիվ իրադարձություններ, մեծ կործաններ են բացվել, գուցե նոր ինքնաթիռներ են սարքվել, ես չգիտեմ, տեխնիկան է առաջ գնացել, գիտության մեջ ինչ-որ նվաճումներ են եղել։ Այդ մասին հիմա, որ ես ձեզ հարցնեմ, դուք դա չեք հիշի, բայց դուք հիշում եք այդ ցույցը, որի մասին գուցե եւ չեք լսել 68 թվականին, գուցե նաեւ չեք լսել 70-ական թվականներին, եւ ոչ միայն դուք, այլ շատ մարդիկ կամ մարդկանց մեծամասնությունը, բայց դա այնքան լուրջ քայլ էր, որ մենք այսօր այդ մասին խոսում ենք։ Թեման մեծամասնությունն է։ 250, թե 150 միլիոն, հա, սովետական մարդկանցից քանիսը դեմ էին, որ խորթային զորքերը մտնեն Չեխոսլովակիա։ Դեմ լինելու մասին այնքան էլ բան կարծում եմ չարժի խոսել, որովհետև շատ քիչ կլինեին մարդիկ, որոնք դեմ կլինեին, եւ ել ավելի քիչ կլինեին մարդիկ, որոնք բարձրաձայն կամ ցածրաձայն կամ նույնիսկ ոչ միայն ցածրաձայն իրենց մտքում, իրենց խոհանոցում կձևակերպեին միտքը, որ ես չեմ ցանկանում, որ ես դեմ եմ։ Շատ քիչ նրանք կլինեին, բայց շատ կարեւոր է, որ այդ 7 հոգին, ձեր ասած 7 հոգին, 8 հոգին փրկեցին 150 միլիոնի դեմքը։ Ինչպես։ Իրենց քայլով, իրենց գործողությամբ։ Այսօր ժողովրդավար Ռուսաստանցին, այսօր լիբերալ Ռուսաստանցին, ոչ Պուտինյան, Ելցինյան Ռուսաստանը կարող է հպարտանալ, եւ կարող է հպարտանալ, եւ այսօր շատերը այո հպարտանում են այն քայլով, որ 1968 թվականին տեղի ունեցել, արել են այն քայլը, որ արել են նրանք հրապարակում Կարմիր։ Գալով մեր ժամանակներին, 80-ականների վերջում կային հեղինակություններ, բարոյական հեղինակություններ, ակադեմիկոս Սախարով ենթադրենք, հա։ Հիմա Ռուսաստանում կան արդյոք նման հեղինակություններ, որոնք ասում են, այ Ուկրաինայի վրա հարձակվելը վատ է, ժողովուրդ, իմացեք, որ դա վատ է։ Այդպիսի, եւ
ժողովուրդը, մեծամասնությունը կամ փոքրամասնությունը անգամ լսեն նրանց եւ այդ գաղափարներով տողորվեն։ Ցավն այն է, որ այդ հեղինակություններին որպես կանոն չեն լսում այն պահին, որ պահին, որ այդ հեղինակություններն ասում են իրենց խոսքը։ Նրանց սկսում են գնահատել եւ լսել եւ ափսոսել, որ չեն լսել այն ժամանակ, երբ արդեն ուշ է։ Օրինակ, դուք Սախրովին հիշեցիք, Սախրովը այդ հեղինակությունը, ձեր ասած հեղինակությունը, տարին մի քանի անգամ խորհրդային մամուլում դատապարտվում էր, նա անվանվում էր Արտասահմանյան հետախուզությունների լրտես, ծախված եւ այլն եւ այլն, եւ անգամ երբ մնացել էր կես ժամ, որ նա դառնար հեղինակություն, նույնիսկ այդ ժամանակ Գորբաչովի ժամանակ, այդ պերեստրոյկա կոչված միջոցառման ժամանակ, դու հիշեք համագումարների պալատում, երբ բոլորը հոտնկայս ծափահարում էին Գորբաչովի ելույթը, Սախրովը միակն էր, որ նստած մնաց, այսինքն նա, որ պետք է վաղը կամ կես ժամ հետո դառնար հեղինակություն, լինելով հեղինակություն, դեռ հեղինակություն չէր, այսինքն այնքան էլ հստակ չի այդ սահմանը, նա միշտ է հեղինակություն, պարզվում է Սախրովը գիտության մեջ է հեղինակություն, ֆիզիկայի մեջ է հեղինակություն, Սախրովը հեղինակություն էր որպես քաղաքացի, քաջ քաղաքացի, ակտիվ քաղաքացի, մարդ, որը չի կարող լռել, նա միշտ է եղել Սախրով, միշտ է եղել այդպեսին, այլ մենք ենք կողքից նրան անկալել մի դեպքում որպես ծախված, մի դեպքում որպես մարդ, որը մեր գաղափարների դեմ է պայքարում, իբր, բայց Սախրովը որևէ գաղափարի դեմ չէր պայքարում, Սախրովը պայքարում էր հանուն մարդու իրավունքների, մյուս դեպքում արդեն նրան որպես հեղինակություն էին ընտրում, որովհետև փոխվեց իրավիճակը, փոխվեց ժամանակը, այսինքն պետք է դիտարկել ժամանակի եւ տարածության մեջ, եւ չեմ կարծում, որ արժի դրա համար մարդկանց մեղադրել, մարդիկ իրենց մեծամասնությամբ այնքան էլ իմաստուն չեն, առանցին մարդիկ են լինում իմաստուն, բայց գուցե այնուամենայնիվ ինձ թվում է, որ հիմա մարդուն ավելի հեշտ է փչացնել, ասել, որ ծախված է եւ այլն, եւ դրան հավատան շատ-շատ։ Դե հիմա հեշտ է, որովհետեւ հիմա սոցիալական կայքերը կան։ Այն ժամանակ չկային այդ կայքերը, այն ժամանակ հիմա տեսեք, յուրաքանչյուր մարդ, ով կգրանցվի որևէ սոցիալական կայքում, նա արդեն գրող է, նա արդեն հրապարակախոս է, նա արդեն կարող է իր դարակազմիկ միտքը արտահայտել, փորձագետ է, նա արդեն կարող է վիճել շատ լուրջ մարդկանց հետ, ընդհանրապես մաթեմատիկոսների հետ վիճել մաթեմատիկայից, գրականագետների հետ վիճել գրականությունից, եթե այս մարդկանց հսկայական այդ զանգվածը կարողանում էր իր միտքը ձևակերպել իր սեփական խոհանոցում կամ իր սեփական ընտանիքում եւ ընտանիքի պատերից դուրս նա արտահայտվել չէր կարող, կամ առավելագույնը նա կարող էր իր բակում արտահայտվել, այսօր նա արտահայտվում է աշխարհով մեկ, եւ նա իսկ այդ տարիներին գրողները շատ քիչ էին, մատների վրա կարող էր կարելի էր հաշվել Հայաստանում լրագրողներին, գրողներին, նրանք քիչ էին, նրանք գնահատվում էին, որովհետեւ քիչ էին, այսօր բոլորն են, եւ հեշտ է, այո, որևէ մեկին թիրախավորել, հեշտ է չիմանալով անգամ ինչի մասին է խոսքը կարծիք հայտնել, առավել եւս որ սոցիալական կայքերը ոչ միայն հնարավորություն են տալիս կարծիք հայտնել, այլ նաեւ նախորդ հայտնած կարծիքը ջնջել եւ նորը հայտնել։ Նախքան որ եղան սոցիալական կայքերը, այ Հայաստանում բարոյական հեղինակությունների մասին, հա, Հրանտ Մաթևոսյան 20-րդ դարի ամենանշանավոր արձակագիրներից մեկը, դուք հիշում եք, թե ինչ էին նրա մասին գրում թերթերը, ինչ էին ասում Քոչարյանի կողմնակիցները եւ այլն եւ այլն։ Շատ իհարկե հիշում եմ, շատ լավ եմ հիշում, որովհետեւ Մաթևոսյանի հետ ես շփվել եմ, եւ հիշում եմ նաեւ նրա այդ պահերը, երբ որ ինքան քչված էր լինում այդ կարգի հրապարակումներից, նրա մտերմությունը Սիրադեղյանի հետ գնահատվում էր որպես դատապարտելի մի բան, այնպես որ այո, մարդիկ սիրում են թիրախավորել, հատկապես երբ նրանք թիրախավորում են մեծերին, իրենց թվում է, թե իրենք են մեծանում, սա է ցավը, բայց գիտեք, օրինակ կարող եմ վերել Հովհաննես Թումանյանի հոդվածներից մեկը դրամպյանիզմի մասին, մի դրամպյան է եղել, որը որ Թումանյանին քննադատել է, ասելով որ Թումանյանը իր հեքիաթները ռուսերենից կամ փոխադրել է, այո, եւ այդ դրամպյանը մնացել է մեր հիշողության մեջ միայն եւ միայն այն պատճառով, որ նրան անդրադարձել է Թումանյանը, դրա համար մեծերը մեկ-մեկ սխալվում են, չպետք է տան անուններ, նրանք պետք է մոռացվեն, մեծերը մեկ է մնալու են։ Հայաստանում հիմա կան բարոյական հեղինակություններ այս պահին։
Չէ, Հայաստանում հիմա կարծում եմ համատարած նիհիլիզմ է։ Դա գալիս է մեր ներկա իրավիճակից, ապոլիտիկ է, չէ, չեմ ցանկանում իշխանություններին անդրադառնալ, բայց ես կարծում եմ այո, այդ նիհիլիզմը, որ մեր մեջ կար, մեր իրականությունում, ոչ թե մեր մեջ, մեր իրականությունում կար վերջին շրջանում, նոր իշխանությունների պարագայում դա մի քիչ ավելացավ այդ նիհիլիզմը։ Գիտեք, ես հենց նոր հիշեցի Մաթևոսյանի հետ ասված այդ հարցից կարելի է մարդիկ լինում են դեպքեր, այ մերս իրավիճակը տեսեք, այդ իմ ասած նիհիլիզմի իրավիճակը, բոլորը բոլորին հայհոյում են, բոլորը ակտիվ են, բոլորը փորձում են ինքնադրսևորվել, բայց լինում են ժամանակներ, օրինակ Չեխոսլովակիայի կան դեպքերի ժամանակ, չէ, երբ որ մարդիկ չեն կարողանում ինքնարտահայտվել, նրանք նույնիսկ չեն մտածում անգամ, որ կարելի է ինքնարտահայտվել եւ ինքնադրսևորվել, ընդհակառակը նրանք համարում են ճիշտը լռելը, շատ դեպքերում այդ իրենց լռությունները պայմանավորվում են ապոլիտիկ չի չեզոքությամբ։ Ինչու է մարդը դառնում չեզոք, այն պատճառով, որովհետև նրա ակտիվ, նա գիտի, որ եթե չեղավ չեզոք, ապա մյուս կողմից հարվածներ է ստանալու, բայց այդ չեզոքությունը դատապարտելի է գոնե ինձ համար, այդ 68 թվականին այդ մարդիկ չեզոք չէին, նրանք դուրս եկան հրապարակ, կարող են, չեն բոլորի պես, ասենք իրենց խոհանոցում խոսել այդ մասին, պետք է այո լինել միշտ ակտիվ, լինել միշտ կարողանալ ինքնադրսևորվել, ինքնարտահայտվել, բայց չլինել նիհիլիստ, ինչպես այսօր մեր իրականությունում է։ Այդ մեծամասնության բարոյական իշխանության հաստատելու ուրեմն ձևերից մեկն է լուստրացիան, այնպես ինչպես նրանք են դա հասկանում։ Դուք այդ բառը սիրում եք, բայց նրանք հասկանում են հետևյալ կերպ։ Մեկը գրում է սոցցանցերում. Վարդանը վատ մարդ է։ Տակը 10 հոգի գրում է. Չէ, դուք սխալվում եք, Վարդանը լավ մարդ է։ Եվ այդ առաջինը, որը կարծում է, որ դուք վատ մարդ եք, ասում է, տեսակ լուստրացիա եղավ, այսինքն բնական լուստրացիա, այդ 10 հոգին, որոնք ասում են, որ դուք լավն եք, նրանք KGB-ի ագենտ են կամ ծախված են մասոններին կամ սերժին, ինչ որ մեկին ծախված են, այսինքն բնական լուստրացիա կարող է տեղի ունենալ, թե չէ, այդպես։ Չէ, ես ճիշտ ասած լուստրացիա բառը մի քիչ այլ կերպ եմ անցալում, տերմինը, ոչ թե բառը, տերմինը դա շատ լուրջ տերմին է եւ շատ լուրջ միջոցառում, եթե հասարակությունները որոշում են դա անցկացնել։ Դա իմ կարծիքով դա ոչ թե որևէ մեկին անարգանքի սյունին գամելու միջոց է, ոչ թե որևէ մեկին դիմազերծելու միջոց է, դիմազերծումը կա, դրանք հնդացած դրան լինում են։ Դիմակը պատրեցին դրա, այո։ Դա պետք է լինի հասարակական համերաշխության ճանապարհ։ Ես կարող եմ կոնկրետ օրինակի վրա բերել, Ազատություն ռադիոկայանը, ռուսալեզու Ազատություն ռադիոկայանը մի հետաքրքիր նամակ էր հրապարակել, դա մի քանի տարի առաջ էր, մի հետաքրքիր նամակ էր հրապարակել մարդ, որը որ ուսումնասիրել էր իր ընտանիքի դաժան ճակատագիրը, որպեսզի մենք մեր ընտանիքներից շատերն են ունեցել 30-ական թվականներ, ստալինյան շրջան, հետապնդումներ, դատապարտումներ եւ այն եւ այնն։ Մեծ դժվարությամբ կարողացել էր արխիվներ ներթափանցել եւ այնտեղից արդեն Պուտինյան Ռուսաստանում, բնական է դա բարդ էր եւ դժվար, Ելցինյան Ռուսաստանում դա հեշտ էր, ներթափանցել եւ գտնել նաեւ մարդկանց անուններ եւ հասցեներ, որոնք որ եղել էին իր նա պապի կամ նախնիների մատնիչները, դատապարտման պատճառները, կեղծ ցուցմունքներ տվողները եւ այն եւ այլն, եւ նա այդ մասին հրապարակում էր արել Ազատություն, Ազատության էջում, եւ նրան գտել էր այդ բացասական դերակատարներից մեկի թորնուհին, նամակ էր գրել, որը նույնպես հրապարակվել էր, եւ նրանք համատեղ ծրագիր էին իրականացնում բացել պատմության այդ մութ էջերը եւ համերաշխության, համերաշխություն հաստատելու նպատակով, ոչ թե հիմա էլ մենք սկսենք երեկվա դատապարտողներին դատապարտել, այդպես չի ավարտվի մեր պատմությունը, այդպես նույն պատմությունը կշարունակվի, նոր պատմություն չի սկսվի, ինչպես մենք հիմա ապրում ենք հայ-թուրքական հարաբերություններում, պետք է անցյալը դարձնենք աստիճան, որի վրա կարելի է ոտքը դնել եւ հաջորդ աստիճանին բարձրանալ, դա նույն լյուստրացիան է նաեւ, լյուստրացիան պարտադիր պետք է լինի։ Մենք պատասխանատվությունը կարող է լինել կոլեկտիվ, այսինքն դու մեղավոր ես, որովհետև դու թուրք ես կամ հրշեական ես կամ կոմունիստ ես կամ ՀՀԿ-ական ես, այդպես կա, այդպես են մարդիկ անցալում, բոլոր թուրքերը վատն են, դրա համար մեզ մեր հրաπαրակում, եթե իրենց անդիմադիրներին փորձում են վատանալ, ասում են թուրք, ազգը վերցնել եւ դարձնել որպես հայհոյանքի նմուշ չափորոշ։ Իսկ ուսացությունը նայ ոչ չի կարելի համ վերցնել, այդպես ձևակերպել,
Ես կարծում եմ իհարկե պատասխանատուները են լինում որպես կանոն անհատները։ Ֆաշիստական Գերմանիայի օրինակը փայլուն է հիմա։ Իհարկե մենք բոլոր գերմանացիներին չենք կարող դատապարտել եւ ասել որ դուք բոլորդ ֆաշիստ եք, բայց նրանք բոլորը իրենց մեծամասնությամբ պաշտպանում էին ֆաշիստական կուսակցությանը եւ Հիտլերին։ Բայց հետին թվով երբ իհարկե 1945-46, 47-48 թվականներին այդ պատերազմի հաղթանակի ալիքին կարելի էր բոլոր գերմանացիներին դիտարկել որպես միջարիքի, այդպես էլ դիտարկում էին ոչ միայն եվրոպացիները, անգլիացիները կամ ամերիկացիները, նաև ռուսների մասին խոսք չկա, նրանց համար նրանք ցանկացած գերմանացին արդեն թշնամի էր, բայց երբ արդեն անցնում է ինչ որ ժամանակահատված, հետ հայացք ես նետում մեր բարձրությունից, պատմության այս հրավորությունից, արդեն կարելի է այո դերաբաժանում անել, կոնկրետ մեղավորների նշել անուններով։ Ես ինչ չան, ես ինչ չեմ, կամ են ինչ չան, են ինչ չէ։ Սրանք մեղավոր էին, որ մարդկանց տարան, մոլորեցրեցին, օգտագործում ենք արդեն մոլորեցնել բառը։ Մանիպուլյացիայի ենթարկեցին, մի ամբողջ փայլուն, գրագետ, կիրթ, եվրոպական ժողովրդի։ Եթե մարդը չի հասկանում, որ չարիք է գործում, Հաննա Արենտը, ամերիկացի փիլիսոփա, ունի մի հատ գիրք, որը կոչվում է Banality of Evil, այսինքն չարիքի սովորական լինելը, հա, եւ այդ իրքը նվիրված է նացիստական հանցագործ Ադոլֆ Էյխմանին, հա, հայտնի էսեսականին, որին կախեցին Իսրայելում, եւ նա ասում է դատի ժամանակ Էյխմանը չէր հասկանում, թե ինչի համար են նրան դատում։ Ես ասում եմ, մտածում եմ այնպես, ինչպես բոլոր մնացած գերմանացիները, եւ անում են այն, ինչ մնացած բոլոր գերմանացիները։ Այստեղ պատասխանատվություն կա թե չկա։ Տեսեք, կա, երբ բռնապետությունը լինում դիկտատուրական ռեժիմներում, ընդհանրապես մարդիկ մի քիչ տարբերվում, բոլորն են ենթարկվում թելադրված, պարտադրված խաղի կանոններին։ Եթե կոմունիստական ռեժիմն է խորհրդային միությունը, բոլորն են ընդունում կոմունիստական գաղափարախոսությունը, բոլորն էլ կոմունիստ են, նույնիսկ եթե կոմունիստական կուսակցության անդամ չեն եւ ծափահարում են եւ դատապարտում են, եթե պետք է երեք պաստերնակին, մյուս օրը կարելի է Բուխարինին, որը որ պաստերնակին կարող էր դատապարտել, պետք է ասենք Մանդելշտամին ուղարկել բանդ, իհարկե պետք է ուղարկել, նույնը ֆաշիստական Գերմանիայում էր, լատինական լատինամերիկյան երկրներում, Արգենտինայում, Չիլիում, այդ ամբողջը շատ լավ դրսևորվել է։ Էյխմանին ճիշտ արեցին, որ կախեցին։ Գիտեք, արդեն անցել էր պատերազմը, չգիտեմ, կախել ընդհանրապես ես կախելուն դեմ եմ, ցանկացած գնդակահարություններին կախել ընդհանրապես, մահապատիժներին ես դեմ եմ, կարել էր նրան դատապարտել, բայց այսպիսի ձևակերպում ես ունեմ ինքս։ Ես ասում եմ, որ սրիկա է նա ոչ թե նա, ով սրիկայություն է անում, այլ նա, ով գիտի, որ իր արածած սրիկայությունը եւ անում է։ Նա է իրական սրիկա, նա ով չգիտի իր քայլի սրիկայությունը, ով չի հասկանում, որ ինքը շատ պատ բան է անում, ինքը դա անում է, որովհետև այդպես պետք է ասենք, 37 թվին այդպես անում էին հազարավոր մարդիկ։ Ես առիթ եղել է արխիվում ուսումնասիրել եմ հրապարակման նպատակով երկու քրեական գործ, հետքում եմ հրապարակել, կոչվում էր հրապարակումը «Մեծ տերորը փոքր գյուղում»։ Փոքր, շատ փոքր, Լեռնային գյուղում, այո, հայկական Լեռնային գյուղում երկու քրեական գործ նույն ժամանակահատվածին, մեկը երյակով դատապարտված քրեական գործ, մեկը սովորական դատական ընթացակարգով դատապարտված, եւ այդ երկու գործերը ես համեմատել եմ, որպեսզի ցույց տամ ընթերցողին, թե ինչպիսին էր ընդհանրապես մեծ տերորը ամբողջ երկրում, եւ այդ փոքրիկ գյուղում դա անդրադարձել էր, եւ այո, եւ այդտեղ մատնիչները, մատնագրերի հեղինակները, կեղծ մատնագրերի, ոչ թե իրական մատնել են մարդուն, որով հակախորհրդային գործներ, այլ ուղղակի կեղծ մատնագրեր են հորինել, ստորագրել են իրենց առաջադրած մատնագրերի տակ, եւ իրենց հարևանը, իրենց բարեկամը, իրենց մանկության ընկերը, փոքր գյուղ է, չէ, գնդակահարվել են, ասենք մեկ օրում 7 հոգի գնդակահարվել են, եւ այդ մարդիկ հետին թվով, երբ արդեն 1962-63 թվականներին այդ մարդկանց արդարացրել են եւ դատախազության հանձնարարությամբ քննիչներ են եկել յուղ, որպեսզի ուսումնասիրեն, պարզեն ես ոնց եղավոր ես ցուցմունքները տվեցիք, այդ մարդկանց բոլորն ասում են, որ մենք կապ չունենք, մեզ ասել են, մենք գրել ենք, նրանք չեն հասկացել, եւ ըստ էության նաեւ 1963 թվականին չեն հասկացել իրենց հարած քայլի ողջ ծանրությունը, մեծամասնությունը եւ ժողովրդավարությունը, ասենք 600 000 հոգի մի կողմից են, 300 000 հոգի մյուս կողմից են, մեկը ժողովուրդ է, մյուսը ժողովուրդ չէ, իսկ
մենք ձեզ հետ միասին, որ ոչ նրանց հետ ենք, ոչ նրանց հետ ենք, չգիտեմ, չեզ օգտությունը տվյալ դեպքում պետք է։ Չէ, սա ուրիշ, չեզ օգտությունը։ Ընդհանրապես ինչ որ անկապ կերպարներ ենք։ Հիմա ո՞րն է ժողովուրդը։ Ժողովրդավարությունը այս տարբերակով չպետք է մենք մասնատենք ժողովրդի։ Տեսեք, ես ասենք ժողովրդավարական երկրներում, օրինակ Ֆրանսիայում վերցնենք, որը մեզ մի քիչ մոտ է, որովհետև այնտեղ էլ որ փողոցային միջոցառումներ են լինում, ջարդում շրում են։ Երբ հաղթում է ժողովրդավարական երկրում այս կամ այն թեկնածուն, նա ասում է, որ այս պահից, հենց այս պահից, իմ հաղթանակի պահից ես բոլորի նախագահն եմ, ես բոլորի պրեմիեր մինիստրն եմ։ Սա է ժողովրդավարությունը, երբ իմ դեմ քվեարկած մարդը նույնպես իմ կողմից պետք է լինի պաշտպանված, և ես պետք է նրա շահերը նույնպես ներկայացնեմ, նրա բողոքը իմ դեմ ուղված, նրա բողոքը, բողոքի տերը պետք է նույնպես լինեմ։ Իսկ երբ ժողովրդավարությունը ընկալվում է այնպես, ինչպես մեզանում է ընկալվում, որ ես դարձա պրեմիեր մինիստր կամ ես դարձա նախագահ և ես դարձել եմ իմ բաժին 600 հազարի քվեի հաշվին, ուրեմն այդ 600 հազարը իմն են, այն մյուս իմ թշնամին, իմ հակառակորդը, և ես ամեն ինչ պետք է անեմ, որ նաս լիդերները հայտնվեն բանտում, իմ թիրախում, եթե կամ իմ տիրապետած մամուլի էջերում լինեն բացասական կերպարներ, և ես պետք է նախընտրական իմ պայքարը տեղափոխեմ իշխանական պալատներ, և իշխանական պալատները պետք է ես մաքրեմ իմ հակառակորդի կողմ քվեարկողներից, այդ արդեն ժողովրդավարություն չի բոլորովին։ Դա մի դեպքում ժողովրդավարության իմիտացիա կարող է լինել, պետք է մենք անցնենք այդ ճանապարհը ժողովրդավարության և հասկանանք, որ մեր պայքարի նպատակը պետք է լինի, եթե մենք քաղաքական պայքար ենք մղում, գաղափարական պայքար ենք մղում, գաղափարական պայքարի նպատակը որն է, այն, որ ես վստահ եմ, որ իմ գաղափարներով իմ երկիրը կամ հասարակությունը, որի անդամ եմ ես, շատ ավելի լավ կզարգանա, շատ ավելի մեծ հաջողություններ կգրանցի։ Եվ եթե ես հավատում եմ իմ գաղափարներին, ուրեմն այդ իմ լավը պետք է տարածվի բոլորի վրա։ Չի կարող լինել, որ ես հաղթեմ, իմ կողմնակիցները բոլորը պետք է ստանան բարիքներ, իսկ նրանք, ովքեր իմ կողմնակիցները չեն, ապա ոչ, չստանան այդ բարիքներից, կամ ընդհակառակը ստանան չարիքներ։ Այդ դեպքում սա բոլորովին ժողովրդավարություն չի, սա ժողովրդավարության, այո, իմիտացիա է, կամ կիսա ժողովրդավարություն, դեռ չհասած խակ ժողովրդավարություն։ Մենք մոտեցանք Վարդան մեր բաժնին, որը կոչվում է Մեջբերում։ Ես ներկայացնում եմ ձեզ Մեջբերումը, իսկ դուք այն մեկնաբանում եք։ Եվ այսօր մեր Մեջբերումը հայտնի իրավապաշտպան և այլախոհ Սերգեյ Կավալովի հարցազրույցից է։ Դեմոկրատիա это ժողովրդավարությունը նախ եւ առաջ ցանկացած փոքրամասնության իրավունքն է առանց խոչընդոտների ներկայացնել իր կարծիքը, ինչում այո կասկածում է արդարադատության նախարարությունը եւ ձգտել, որ մեծամասնությունն այդ տեսակետին հավանություն կտա։ Գուցե այդ հարցում փոքրամասնությունը հաջողության չհասնի, դե ինչ արած, պետք է համառորեն ձգտել։ Ես կարծում եմ, որ ժամանակակից քաղաքակերտ ժողովրդավարության պայմաններում կարևոր է հեղինակավոր փոքրամասնության կարծիքը, եթե այդ փոքրամասնությունն ունի բարոյական վարկ, ամբից բարոյական հրճակ եւ հաճախ մասնությունը համաձայնում է այդ տեսակետի հետ, ոչ թե այն պատճառով, որ գլուխ է հանում բոլոր մանրամասներից, այլ որովհետև այդ տեսակետն արտահայտել է, օրինակ, Էյնշտայնը։ Եվ այսպես, ժողովրդավարությունը այն է, երբ փոքրամասնության ձայնը լսելի է, ընդ որում, այդ փոքրամասնության կարծիքը, եթե հեղինակավոր է, եթե կարողանում է բարոյական ճիշտ հունի մեջ ներ, ապա կարող է իրավիճակ փոխել երկրում։ Մոտավորապես դա է ասում Կավալովը, ճիշտ է ասում։ Նրա ձևակերպումներին ես ծանոթ եմ, ոչ միայն հարցազրույցային, այլ նաև զրույցային, և նրա մասին այսպես կարող եմ ասել. Այն, ինչ նա ներկայացնում էր իր հարցազրույցներում, որպես կանոն նա հարցազրույցներ էր տալիս, հոդվածներ քիչ էր գրում, այն, ինչ թղթին էր տալիս կամ հարցազրույցներին, դա իր կյանքն էր, նա այդպես ապրում էր, նա այդպես պատկերացնում էր, և այո, ես կարող եմ համաձայն, ոչ թե կարող եմ, այլո, ես կհամաձայնվում եմ նրա հետ, որ փոքրամասնությունները, մոտավորապես այն միտքն է, որ ես մինչև այդ ասեցի, որ եթե հաղթանակում է որևէ մեծամասնություն, նա պետք է փոքրամասնություններին տերը լինի, և փոքրամասնություններն էլ պետք է կարողանան այնպես կազմակերպել և մատուցել իրենց, եթե ժողովրդավարական է իրոք հասարակությունը, եթե խակ ժողովրդավարություն չի, այնպես մատուցել, որ այդ փոքրամասնության տեսակետները նույնպես մեծամասնության համար որոշ դեպքերում լինեն նաև պարտադիր։ Դա իհարկե ցանկություն է, բայց դա չի աշխատել և չի աշխատում Ռուսաստանում, որտի քաղաքացիներ
Կավալյովը Սերգեյ, դա չի աշխատում Հայաստանում եւ այսօր էլ չի աշխատել եւ չի աշխատում Հայաստանում, բայց կարծում եմ նա երբ այդ միտքը արտահայտում էր, նա նկատի ուներ, որ այդպես պետք է լինի, այդպես պետք է լինի, բայց ես քիչ հավանական եմ համարում կամ քիչ էլ հավանական, որ ենթադրենք ներքևից որևէ կարծիք Կրեմլում Մոսկովյան լուրջ քննարկեին փոքրամասնության եւ ասեին ճիշտ են ասում, չնայած մեր հակառակորդներն են կամ մեր մոտ այստեղ։ Մեր կյանքի օրոք դա տեղի չի ունենա։ Մեր կյանքի օրոք, այո, դա տեղի չի ունենա։ Եթե իհարկե մենք չենք պատրաստում շատ երկար ապրել։ Մենք մոտեցանք, քանի որ արդեն ապագայի մասին ենք խոսում, ինչ է լինելու վաղը եւ մեր վերջին բաժինը, որը կոչվում է հայացք ապագային։ Վարդան, ես ուզում եմ վերադառնալ 1968 թվականին եւ այն ցուցարարներին, նրանց պաստառի վրա գրված էր. Մեր եւ ձեր ազատության համար։ Ես դա հասկանում եմ այնպես, որ եթե ես ազատ չեմ, դուք չեք կարող ազատ լինել, կամ եթե հայերը ազատ չեն, վրացիները չեն կարող ազատ լինել։ Դրա հետ համաձայն եք։ Ոչ միայն համաձայն եմ, ես միշտ ոգևորվել եմ եղել այդ լոզունգով, այդ կարգախոսով, այդ կարգախոսը պատահական չի եղել նրանց պաստառին գրված, այդ կարգախոսը այլախոհական շարժման ակունքներից է գալիս, դեռ 1960-ականների ամենաառաջին տարիներից, հետ Ստալինյան շրջանից, երբ այլախոհական շարժումը ձևավորվեց։ Նրանք հետաքրքիր կարգախոսներ առաջ քաշեցին։ Մեկը մեր եւ ձեր ազատության համար, որովհետեւ ես գնում եմ պայքարում եմ եւ իմ ազատության համար, որին ես ձգտում եմ, որը ես ընկալում եմ, որը ես հասկանում եմ, եւ քո ազատության համար, որ դու լինելով սովետական քաղաքացի, դու չգիտես, որ դու ստրուկ ես։ Բայց ես քո ազատության համար եմ պայքարում, որովհետև դու վաղը, ոչ թե չեխերի, չեխերին ուղղակի կարգախոսը ձևակերպված են չեխերի համար։ Մենք բոլորի ազատության համար ենք պայքարում, պայքարելով մեր սեփական ազատության համար, եւ մյուս կարգախոսը, եթե կարելի է ասել, շատ հետաքրքիր էր, քիչ հավանականություն ունեցող հաջողության համար։ Այսինքն, գիտենք, որ մեր պայքարը հաջողությամբ չի պսակվի, գիտենք, որ մենք պարտված ենք, գիտենք, որ մենք բանտում ենք լինելու կամ գնդակահարվելու ենք, հավանականությունը այդ հաջողության շատ փոքր է, բայց այդ հաջողության համար, այդ փոքր հնարավորության համար, դա նույնպես այդ կարգախոսներից էր։ Եվ նաև ավելացնեմ, որ քանի որ ապագային միտված էր, եթե մենք վերադառնանք, կարող ենք մենք վերադառնալ մեր իրականությանը։ Իհարկե։ Այ մեր իրականություն վերադառնալիս պետք է ասեմ, որ մենք այսօր ունենք նոր երիտասարդներ, զարմանալիորեն ուրախացնողինչ շատ, որոնք եթե կարողանան լինել ակտիվ, իսկ ես կարծում եմ, որ նրանք կարողանան լինել ակտիվ, կարող են, իմ ասած այդ, որ նախքին խոսքում ասեցի, պատմության անցած էջը աստիճանահարթակ դարձնել հաջորդ քայլը անելու համար։ Եվ ճիշտ այնպես, ինչպես է ձեր ասած 60-ական թվականների այլախոհներն էին, իրենց քայլով, իրենց կամքով սարքում մի հարթակ, որի վրա կարելի էր կանգնել եւ հետո առաջ գնալ, այնպես էլ այսօր կարծում եմ, եւ հայ-թուրքական հարաբերություններում, եւ հայ-ադրբեջանական հարաբերություններում դարձնել անցյալը հարթակ, որի վրա եւ հայ-հայկական հարաբերություններում, եւ հայ-հայկական հարաբերություններում, որը շատ ավելի դժվար է, սա է, բայց ես չգիտեմ ինչքանով հստակ պատասխանեցի ես վերջին հարցին, բայց բոլոր դեպքերում պատասխանեցի։ Շնորհակալություն։ Սիրելի բարեկամներ, ես հիշեցնեմ, որ Factor TV-ի եթերում ես զրուցում էի իրավապաշտպան Վարդան Հարությունյանի հետ։